Բարեկո, սիրելի հայրենակիցներ, մենք Տիկին Թանդիլյանի հետ, ես եմ Մանե Թանդիլյանը, գտնվում ենք Արցախում, այսօր հանդիպել ենք Արցախի նախագահ Բակո Սահակյանի, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի, խմբակցությունների ղեկավարների հետ, նաև Արցախի թեմի առաջնորդ Պարքև Սրբազանի հետ, հանդիպումներ ունեինք, որը երկար ժամանակ պլանավորել էինք կապված գործող իշխանությունների լիազորությունների ժամկետի ավարտի հետ, բայց նաև միաժամանակ նաև Հայաստանից մեծ հանջարկ կա, որ արձագանքենք այսօրվա խորհրդանու տեղի ունեցած ինչ-որ մեր մեջքի հետևում մեջքից խփող իշխանությունների հայտարություններին, և ճիշտ ասած ստիպված եմ արձագանքել, որովհետև հիմա շտապ չէի արձագանքի, բայց պահանջարկը շատ մեծ է։ Երեք հարց կա, որին պետք է արձագանքել։ Նախ Ալեն Սիմոնյան, Սասուն Միքայելյան, և հետո Տիկին Մակունց։ Ալեն Սիմոնյան և պարոն Սասուն Միքայելյան երկուսն էլ շարկում են իրենց սրբություններին, այսինքն իրենց մայրերին, իրենց գործած սխալների համար և շարկում են։ Նախ Ալեն Սիմոնյանին պետք է ասեմ, որ պարոն Սիմոնյան, այն ինչ որ ձեզ ասել եմ, ուղղված է կոնկրետ ձեզ, Ալեն Սիմոնյան անձին, որովհետև դուք ձեր ամբողջ վաստակը, քաղաքական վաստակը, անբարոյականությամբ եք վաստակել, և այն ինչ ասել եմ, դա ձեզ է ուղված, ես պատրաստ եմ ձեր մոր ձեռքը համբուրել, պատրաստ եմ գնալ ձեր հոր Ռոբերտի գերեզմանի վրա ծաղիկներ դնել, հետեւաբար ձեր հոր ու մորը մի խառնեք այս թեմայի մեջ, այն ինչ ասել եմ, ուղիղ ուղված է ձեզ, ձեր քաղաքական անբարոյական գործնեությանը, ձեր պարտության, ուղիղ 1.5 տարի դուք հայհոյում եք ինձ, Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչներին, և դուք ստացրեք ձեր պատասխանը, ձեր գործնեության գնահատականը, մի խառնեք ձեր սրբություններին, որովհետև ես սրբություններ հարգող մարդ եմ, և որևէ մեկի սրբությանը որևէ պարագայում չեմ կպնում և չեմ կպնելու, որքան ուզում ա հունից անեք, այսինքն ինչ ասեմ ձեզ ավ վերաբերվում, անձամբ ձեր գործնեությանը, որպես մարդ գործնեությանը։ Պարոն Միքայելյան, ասում եք, ինչ-որ ամբյոնից սպառնացել եք, որ դուք մի կառույցի ղեկավար եք, որը կարող է վրեժխնդիր լինի իմ եղբոր նկատմամբ, ինչ-որ ձեր եղբայրս, ձեր մոր սրբ, էլի դուք երեք սրբություն մեջ բերել, Սասուն ջան, պարոն Միքայելյան ջան, իմ եղբայրը ձեր սրբությանը, ձեր մորը չի կպել, իմ եղբայրը, այո, վատ բաներ է ասել այն մարդու հասցեին, ով որ իմ վիզը կկտրի, ինչ դուք ին վիզը կտրողն եք, դուք ո՞վ է ձեզ վերաբերվում, եթե դուք ին վիզը կտրողը չեք, ինչի եք ձեզ վերաբերվել։ Ես միշտ մտածել եմ, որ ին վիզը կարող են կտրել թուրքերը, քնած ժամանակ, կրվի ժամանակ, չգիտեմ երբ, ին վիզը կարող են կտրեն թուրքերը, եթե դուք ին վիզը կտրողն եք, բան չունեմ ասել, բայց եթե ին վիզը կտրողը չեք, դրա մասին ուղղակի խոսում եք մեծախոսությամբ, բայց դուք դանողը չեք, երի ձեզ չի վերաբերվում, ինչ չեք ձեր սրբություններն առաջ բերում, պարոն Միքայելյան, պատրաստ եմ նույնքեր ձեր սրբությունների և աչա համբուրել և նաև գերեզմաններին գալ ծաղիկ դնել, մի առաջ մղեք ձեր սրբություններին, մի արեք դա, դուք ինքներդ ձեզ պաշտպանեք, դուք ձեզ ձեզանով պաշտպանեք, մի սպառնացեք, պարոն Միքայելյան, երկրապահ կամավորական միությամբ, ազատամարտիկներով, գիտեք, այն օրը, որ դուք ինձ հարվածել եք, հազարավոր մեր հետևորդներ ինձ զանգել են, եկել են նաև Բաղրամյան 19-ը, Դեմրճան փողոց, որ վրեժխնդրի լինեն, ես թույլ չեմ տվել, ես թույլ չեմ տվել, որտեղ մենք այդ մշակույթի մարդիկ չենք, դուք եկել եք ամբյոն, ուզում եք ամբյոնում շահարկեք իմ եղբոր հարտարությունը, որը Հայաստանում կա որևէ եղբայր, որը պատրաստ է հանդուրժել իր հարազատ եղբոր վիզը կտրելը, կա Հայաստանում եղբայր այդպիսի, ես չեմ ճանաչում նման մարդ, եթե դուք կարծում եք նման մարդ կա, խնդրի չկա, բայց իմ եղբոր հայտարարությունը ուղված այն մարդուն, որ ին վիզը կկտրի, մարդ կա, որ վիզը կարող է կտրի, մի քանի օր անցել է, կտրող եք, կտրեք, մի քանի օր անցել է, եղբայրս իր հայտարարությունը արել է, բան ունեք անելու, իր նկատմամբ արեք, այդքան դուք ունեք, այդ ինչ եք եկել ամբյոնից սպառնա, ախր պարոն Միքայելյան, անգիտ գիտեք ում հետ գործ ունեք, գիտեք, որ մի հատ խփեք 67 հատ ստանալու եք, ինչ եք ամբյոնից խոսում, մեծ մարդ եք, ապօրինի գույք եք շահարկում, մի հատ Հրազդան քաղաքում ձեր ապօրինի գույքը մի հատ գնացեք հայտարարեք, հիմքերը ներկայացրեք իրապահ մարմիններին,
Մի հիմնավորեք 2003 թվականի Ռոբերտ Քոչյանի ընտրությունների ժամանակ ինչ եք կարին, որ խոսանք։ Ինչի մասին է խոսքը։ Հա մոռացա Ալեն Սիմոնյանին, մի հատ Խաչատուր Սուքյասյանի գույքն էլ պետք է, Ապոլինի գույքի օրինքի հետ կապած դուգվի, ծայրից ծայր, ծայրից ծայր, ծայրից ծայր։ Հա մեկ էլ ուզում եմ անդրադառնում Տիկին Մակունցին։ Ես ասում Միքայելյան և Տիկին Մակունցը խոսել են մեր մանդատների մասին, մեր։ Ես գիտեմ, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ խնդրել է, որ մի ձև գտնեք, մենք մանդատները դնենք, որ մեր Նիկոլին տեսնեք, ասեք, էլ ուրիշ ձև չգիտես, Նիկոլ։ Այդ վերջին ընդդիմախոսներին ես ուզում վերացնես։ Մեր մանդատները ինչի դնենք, ում ենք խփել։ Այս ասում Միքայելյանը բնականաբար պետք է դնի մանդատը, որովհետև նա քաղաքականության հետ կապ չունի։ Նա որ խոսում ասքի մարդիկ չեն հասկանում ինչ ասում։ Էլի մարդիկ կան, պետք է դնեն մանդատները, հետևից խփողներ, բան, այնպես մարդիկ կան։ Մեջքից խփողները, վիզ կտրողները։ Հայ մարդու վիզ վերջին անգամ կտրել են Բուդապեշտում, մեկ էլ Աբիլյան պատերազմի ժամանակ Թալիշում։ Ձեր մարդկանց ականջներ են կտրել, հայ զինվորի գլուխ են կտրել։ Մեկ էլ ասում Միքայելյանն է սպառնացել վիզ կտրելով։ Ուրիշ ես հայ մարդու վիզ կտրող չեմ ճանաչում։ Այ վիզ կտրողներ, ուր եք բա վիզս քիչ եք կտրել, ուր եք եկեք վիզս կտրեք, ուր եք։ Հա՞։ Ամաչում եմ ձեր փոխարեն, այ հաց ուրացողներ, այ ճանապարհ անցած ուրացողներ։ Մանդատ եք ուզում, մանդատ չեք ստանալու, մանդատը մենք դնենք որ ինչ, մենք բռնության զոհնենք, իսկ դուք բռնության հեղինակները և նախաձեռնողները, մենք մանդատը դնենք որ ինչ, մանդատը դնենք որ ընդհանրապես անսասան դիկտատուրա հիմնեք երկրում։ Հա բացառված է, հանդարտվեք, ձեր մայրերին, ձեր հայրերին մի բրդեք առաջ, ձեր հոր, մոր հետ որևէ խնդիր չունենք, խոնարհվում ենք ձեր հոր ու մոր առաջ, համբուրում ենք նրանց գերեզմանները և կենդանի հոր ու մոր ձեռքերը, այնքան մարդ եղեք, որ ինքներդ ձեր համար, ձեր ինքնասիրության համար պայքարեք, ուրիշի ինքնասիրությունը ոտնա արելով, պատրաստ եք դրա պատասխանը տալ, հոն ու մորը մի խառնեք։ Իմ եղբայրը, այո, հայոյանք է գրել, այն մարդու ասեն, որ իր եղբոր վիզը կկտրի։ Կա Հայաստանում եղբայր, որը քանդուրջի իր եղբոր վիզը կտրել։ Գիտեք այդ ձևի եղբոր, խնդիր չկա, ես կանձնեմ։ Մի հետ գրեմ իմ եղբայրը, ես չեմ կարող վերահսկել իմ եղբայրներին, դե նա իրապես պատրաստ են իմ վիզը կտրելու պարագայում անել իրանց անելիքը։ Մեթե կարակ եկեք վիզս կտրեք, հետո հետևանքները կտեսնեք, ինչ ասեմ։ Ես ձեզ հասկանում եմ, Հայաստանը իրական պետություն չի, սամասուդապետություն եք սարքել, ուզում եք սամասուդներով զբաղվեք, բա թե բա ես նես կարուցի ղեկավարեմ, որ եթե ներողություն չխնդրեք, չգիտեք, ինչ կանեք, ինչ կանեք, սասուն, ինչ կա, հա, բա քանի որ անցել է, ուր եք ապեր, հա եկեք, բա ձեզ ենք սպասում, այ ախպեր, ո խոսալով չի ամբիոնից, եկեք, հա դու լավ գիտես, չէ՞, որ չեք կարագակ։ Դու լավ գիտես, չէ՞, որ ինչքան ռեսուրս ունես, 44 անգամ ավել ռեսուրս ունենք։ Հանդարտեք, որ ամոթա ձեզ, հա, ամոթա ձեզ։ Հաց հետներս կիսել, ամբարտավանությամբ ուրացել եք։ Ամաչում եմ ձեր փոխարեն, աղոթում եմ ձեր մեղքերի համար։ Ուզում եմ ասեմ հետևյալը, հույս չունենաք, որ դուք կմնաք այս պայքարի մեջ, նախկինների հետ կրվի մեջ, նախկինները գնացել են, դուքեր եք գնալու, ու մենք ենք գալու, ու դուք այսօր գործում եք շատ հարցերում ավելի վատ, քան նախկինները, հետևաբար նախկիններ ասելով պետք է գործողություններով դատենք մարդկանց, և ըստ էության դուք ավելի քան նախկին եք, քան նախկինները, հա։ Մնացած հարցերը ուզում եմ ասել, որ խոնարհում եմ կրկին բոլոր մարդկանց հոր, մոր, սրբությունների առաջ,
Որևէ մարդու հայր ու մայր պատասխանատու չեն նրանց երեխաների համար։ Մի խառնեք ձեր հոնումորը ձեր հարցերի մեջ։ Որպես մարդ, որպես տղամարդ, որպես քաղաքական գործիչ։ Պատասխան տվեք դուք ինքներդ ձեր գործողությունների համար։ Քիչ խառնեք ձեր սրբությունների։ Դե գիտեք իմ արժեքները, գիտեք մեր արժեքները։ Որ գիտեք որ խոնարհվելու եմ ձեր սրբությունների առաջ։ Մի բրթեք առաջ։ Ինքներդ մտեք կրկի մեջ։ Եղավ։ Հա, իմացաք։ Առողջ եղեք։ Աստված բոլորիս պահապան։ Արխեին չընկնեք։ Մենք կանք, դուք չենք տալու։ Ապականեք որևէ արժեք, որը կապված է մարդու իրավունքների, ազատությունների, ժողովրդավարության, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շահերի եւ ազգային իղձերի հետ կապված։ Լավ։ Աստված բոլորիս պահապան, լավ մնացեք։